Էլ ինչքան բաներ եք թաքցնում ժողովրդից, անպայման տարածեք այս վիդեոն։ Սոնա Արշունեցին գրել է. Ցավով տեղեկացա, որ Ալիևը Հայաստանից պահանջում է ներողություն խնդրել պատերազմական հանցագործությունների համար։ Իսկ դուք նրա կապրիզներն եք կատարում եւ դատական հայցերն եք հետ կանչում։ Մի տեղ էլ կարդացի, հիմա էլ պահանջում է ոչ միայն հայցերը, այլ շահած դատերը Հայաստանն ընդդեմ Ադրբեջանի։ Մտածում եմ, էլ ինչ է պահանջում, որ դուք խնամքով թաքցնում եք ձեր ընտրած, վստահած ժողովրդից, որ այդպես էլ ժողովրդի պահանջն անտեսելով չեք հրապարակում խաղաղության պայմանագրի բովանդակությունը։ Այս տեսաերիզը հաստատում է, որ մեր արտգործնախարարության կայքը ոչ մի ինֆորմացիա չի տեղադրում, փաստորեն ամեն ինչ գաղտնի։ Բա ժողովուրդը չիմանա, ինչ եք տալիս ինչի դիմաց։ Խնդրում եմ, մենակ չահաբեկեք էսկալացիայի վտանգով։ Վերջերս Facebook-ում կարծիք հայտնել չի լինում, անմիջապես հայտնվում են մի քանի ծախված, ուղեղներն անջատվածներ, որ ձեզ թիկունք կանգնելու նպատակով աշխատում են բերան փակելու ստորաքարշ դերի մեջ մտնել եւ ջղային սմայլիկներով լռեցնելու փորձ անել։ Պատերազմ եք ուզում։ Ոչ, պատերազմ չեմ ուզում։ Դիվանագիտություն եմ ուզում, որ ցեղասպանություն իրականացրած Ալիևը մեզ դրել է մամլիչի տակ եւ քամում է։ Պարոն Փաշինյան, Ալիևը լավ էլ ձեր թույլ կողմը բռնել է։ Հերթով իր պահանջներն է դեմ տալիս։ Դուք էլ ժողովրդին պատերազմով ահաբեկելով հերթով նրա կապրիզներն եք գոհացնում։ Վաղն էլ կպահանջի Խոջալուի ջարդերը, ցեղասպանություն ճանաչեք, Արևմտյան Ադրբեջանի պահանջը գոհացնեք։ Դրա համար եք նրա պահանջները հերթով կրկնում։ Ժողովրդին պատերազմի ահ ու սարսափի մեջ եք պահում։ Չեմ կասկածում, որ շատ բաներ եք խոստացել եւ թաքցնում եք ժողովրդից։ Դրա համար եք բան ու գործ թողած իրական Հայաստան դասախոսություններ կարդում, բայց երբ է լինելու իրականը, թե ուղեղների լվացման թեստ եք անում, արհեստական բանականությամբ սնուցում ժողովրդին։ Չեք նկատում, որ խճճվել եք եւ ասելիք չունեք։ Մի ամբողջ ազգի Ալիևի առաջ ծնկի եք բերում, հայի արժանապատվությունն այնքան եք նսեմացրել, որ հույսի նշույլ չեք թողել։ Մտավախություն ունենք, որ մի օր Հայաստանը թուրքին կամ Ադրբեջանին եք նվիրելու։ Այսօր շատերս ենք այդ մտավախությամբ ապրում։ Դուք հուսախաբ արեցիք ձեզ վստահած ժողովրդին։ Դպրոց, մանկապարտեզ կառուցելը, ճանապարհ ասֆալտելը մեզ երեսով մի տվեք։ Արտաքին պարտքը կրկնապատկվելու հաշվին եք անում։ Արտաքին քաղաքականությունում այնքան եք ձախողել, որ Արցախը զավթած, էթնիկ զտում իրականացրած, 3 տարի Հայաստանի սահմանի մեջ խարիսխ գցած Ալիևը մեզանից պահանջներ է ներկայացնում։ Ինչ եք կարծում, եթե Հայաստանը մտած լիներ Ադրբեջանի տարածք, Ալիևը մի օր կհանդուրժեր, անմիջապես կշրջափակեր եւ գերի կվերցներ բոլորին։ Դա պետք է արվեր գրագետ։ Ես զարմանում եմ, ինչքան իմիջիայլոց եք ընդունում այս իրականությունը, ինչքան անտարբեր, որ հանգիստ հեծանիվ եք քշում։ Խելագարվելու բան է, երևակայել անգամ չեմ կարող։ Հիմա որ ամեն ինչ տալիս եք, միայն թե պայմանագիրը կնքվի եւ ոչ մի երաշխիք, որ այդ պայմանագիրը խաղաղություն կհաստատի տարածաշրջանում, երբ չկա Ալիևին սանձող լուրջ երաշխավոր, նորից ռիսկի եք դիմում։ Ինչ է, փորձադաշտ է մեր երկիրը։ Ձեր անիմաստ թեզերը, որ աֆորիզմի տեղ եք փորձում անցկացնել իրական Հայաստանի ձեր ձևակերպումներով, արհեստական թմբիրի մեջ եք պահում ժողովրդին։ Ինչ է, մենք մինչև հեղափոխությունն անիրական Հայաստանում էինք ապրում։ Այս որ հավաքում եք ձեր գլխին եւ մարդկանց կրթվելու դասեր եք տալիս, չեմ կարծում, որ մեր ժողովուրդն անկիրթ է։ Եթե անկիրթ լիներ, ձեզ կընդհատեր, դուրս կգար դահլիճից, ձեր թանկ ժամանակն ինչերի վրա եք մսխում։ Լրջացեք, խնդրում եմ, եւ Ալիևի սանձերը քաշեք։ Եթե նա ձեզ ահաբեկում է, դուք էլ նրան ահաբեկեք։ Առաջինը շրջափակեք մեր հողում խարիսխ գցած ազերիներին եւ գերի վերցրեք։ Դրա համար ոչ մեկը մեզ չի մեղադրի։ Պարոն Փաշինյան, հաջորդ քայլը պետք է լինի։ Ալիևը որպես պատերազմի հանցագործ ոչ թե մեր հայցերը պետք է հետ վերցնեք, այլ Հռոմի ստատուտով պետք է կանգնի միջազգային Հաագայի դատարանի առաջ։ Դա միակ միջոցն է, որ կսանձի Ալիևին։ Դրա համար է ձեզանից պահանջում դատական հայցերը չեղարկել, հետ կանչել։ Վերջապես Հռոմի ստատուտն ինչի համար, ում պատժելու համար ընդունեցինք, եթե պատերազմի հանցագործը չպետք է պատժվի, թե ձևական բնույթ էր կրում։ Ալիևը ցեղասպան է եւ Արցախում ցեղասպանություն է իրականացրել։ Բոլոր հիմքերը կան ապացուցելու եւ տեղավորվում են Լեմկինի ցեղասպանության բանաձևի սահմանմանը, եւ նա պետք է կանգնի Հաագայի միջազգային դատարանի առաջ։ Իսկ դուք գիտեք, որ նա մեր դեմ ներկայացրած հակընդդեմ հայցերում բազում մեղադրանքների շարքում Հայաստանի Հանրապետությունից միլիարդավոր դոլարներ է պահանջում պատերազմում կրած իր չակերտավոր վնասների փոխհատուցման համար։ Իսկ դուք նրանից պահանջել եք, որ նա էլ մեր դեմ ներկայացրած հակընդդեմ բոլոր հայցերը հետ կանչի։ Պատերազմ, որ ինքն է սկսել։ Իսկ այդ հակընդդեմ հայցերի տակից ո՞վ է դուրս գալու, եթե մեր պրոֆեսիոնալ իրավաբան Եղիշե Կիրակոսյանը հրաժարական տվեց։ Եթե մեր հայցերը հետ կանչվեն, այդ պարագայում Ալիևի հակընդդեմ հայցերը հաստատ կբավարարի դատարանը։ Այդ միլիարդները որտեղից եք տալու։ Դուք խորը մտածել եք այդ ռիսկային քայլին գնալուց առաջ։ Չգիտեմ ուր եք տանում մեր երկիրը, ոչ մեկի հետ չեք խորհրդակցում, իսկ ձեր թիմը հլու հնազանդ ենթարկվում է ձեզ։ Ցավոք, այս է ամբողջ իրականությունը։ Դուխով եկաք, հավատացինք, թիկունք կանգնեցինք։ Ցավոք, այսօր ձեզ վստահող ժողովուրդը հուսախաբ է։ Դուք այնքան իջեցրիք նշաձողը, ազգի արժանապատվությունը մեր թշնամի Ալիևի առաջ, գոհացնում եք նրա բոլոր կապրիզները, անկախ նրանից, թե նրա տվյալ պահանջը գոհացնելուց հետո ինչ վտանգ է իր մեջ պարունակելու, ռիսկի եք դիմում։ Դուք արհամարհում եք ժողովրդի կարծիքը։ Ասածներիս իսկությունը ձեր ֆեյսբուքյան էջին օգտատերերի բողոքի ձայնն է, անհամաձայնությունը ձեր ապազգային որոշումների դեմ։ Ժողովրդի թիկունքով իշխանության եկաք, բայց այսօր թքած ունեք ժողովրդի կարծիքի վրա։ Անգամ ժողովրդից խիստ գաղտնի եք պահում կնքվելիք խաղաղության պայմանագրի բովանդակությունը։ Ո՞վ է այդ իրավունքը ձեզ տվել։ Ժողովուրդը։ Շատ չեք թաքցնում ժողովրդի թիկունքում։ Մի գեղեցիկ օր էլ ժողովրդի համբերությունը կսպառվի, ինչպես 2018-ին, ինչպես բերել է իշխանության, այնպես էլ դեմ դուրս կգա ձեր դեմ։ Այդ մասին չեք մտածում, որ շահարկում եք ժողովրդի անունը։ Ասելիքս այս էր։ Ես, որ իմ տասնյակ հոդվածներով 2018 թվականից եղել եմ ձեր թիկունքին, այսօր լռել չեմ կարող տեսնելով ձեր ապազգային քայլերը, որը երաշխիքներ չի տալիս տարածաշրջանում հարատև խաղաղության և որը նսեմացնում է հայ մարդու արժանապատվությունը։ Այսքան բան։ Սոնա Արշունեցի, գրող, հրապարակախոս։ Նյութի աղբյուր՝ my.mamul.am։ Ալիևը հերթով ներկայացնում է իր պահանջները, որպեսզի էսկալացիայի դեպքում պատժից խուսափի։ Առաջինը Հայաստանի Հանրապետության դատական հայցերից հրաժարվելու, հետ կանչելու պահանջն է դնում իրեն ապահովագրելու համար։ Երկրորդ պահանջը սահմանադրությունից երկու կետերը հեռացնելն է։ Երրորդ պահանջը ԵՄ դիտորդներին հանելը։ Չորրորդ պահանջը լինելու է դարձյալ Մեղրիի միջանցքը ստանալը։ Մերժման դեպքում կպատերազմի կամ էլ կպահանջի, որպեսզի վերահսկողությունն իրականացնի ադրբեջանական կողմը։ Մերժման դեպքում, քանի որ արդեն հանել է տվել ԵՄ դիտորդներին, կպատերազմի։ Այս է Ալիևի մշակած սցենարը։ Իսկ պատերազմելու դեպքում մեր դատական հայցերն արդեն լսելի չեն լինի միջազգային դատարանում, քանզի մենք դիվանագիտություն չունենք, ոչ միայն պատերազմում պարտվեցինք, այլև դիվանագիտորեն։ Պարոն Փաշինյան, ոչ թե պետք է մեր եղած դատական հայցերը հետ կանչել, չեղարկել, այլ նոր հայցով դիմել միջազգային Հաագայի դատարան, Հռոմի ստատուտի հիման վրա, որպես պատերազմական հանցագործի գործ հարուցվի։ Ալիևը պետք է կանգնի դատարանի առաջ։ Նա Հայաստան պետությունն իրենով անելու մտադրություններից երբեք հետ չի կանգնի և մեր ժողովուրդը հանգիստ, խաղաղ կյանք չի ունենա։ Իսկ ձեր խաղաղության ձգտումները Ալիևի համար շանս է, որ նորանոր զիջումների գնաք։ Այս հոդվածում չխորանամ մանրամասների մեջ, քանզի վերջերս եմ 3 բաց նամակներով դիմել ձեզ, ազգային հարցերին վերաբերող, YouTube-ում կան 3 վիդեոները։ Հիմա այս հոդվածիս առիթը հարգարժան Եղիշե Կիրակոսյանի հրաժարականն է, որ չկարողացա լռել։ Վերջերս հմեկով լսեցի ձեր թռուցիկ անդրադարձը Ալիևի դատական հայցերը հետ կանչելու պահանջի մասին, բայց ինչ իմանայինք, որ պետք է նման քայլի գնայիք։ Փաստորեն տնտղում էիք, թե ինչ արձագանք կունենա, որ կյանքի կոչեք։ Պարզ է, ձեր թիմը ձեզ չի հակառակվում, ժողովուրդն էլ արդեն հոգնել է և ձեր դեմ խաղ չկա։ Ալիևը Եղիշե Կիրակոսյանի պրոֆեսիոնալիզմը տեսնելով իրեն ապահովագրեց, որ Հաագայի դատարանի ճաղերի հետևում չհայտնվելու համար, և դուք օգնում եք, պարոն Փաշինյան։ Հիշեցնեմ Տավուշի դեպքերը։ Սկզբում տարածեցիք, թե էսկալացիայի վտանգ կա։ Շտապեցիք արագացնել սահմանագծումը և արդյունքում 4 գյուղ նվիրեցիք։ Հիմա էլ օրեր առաջ նորից եք մեզ հուշում, էսկալացիայի վտանգը մեծ է և ճանապարհը բացել խոստացաք։ Արդեն ձեր բոլոր գաղտնի քայլերը վերծանված են։ Մի ջանացեք էսկալացիայի վտանգը դրոշակ սարքած ահաբեկեք ժողովրդին, որ Ալիևի կապրիզները գոհացնեք։ Հեղափոխությունից առ այսօր դուք հայտարարում եք, որ չեք խառնվելու արդարադատությանը, դատական գործընթացներին և դատական ոլորտը ձերը չէ։ Ասեմ, որ հավատում եմ, եթե Եթե խառնվեիք, այսօր այսպիսի ամենաթողություն եւ ապօրինություն չէր լինի երկրում։ Անպատժելիությունը բերել է ամենաթողության, հանցագործությունների աճին։ Հիմա հարց, եթե դուք մեր երկրի դատական գործերին չեք խառնվում, հանցագործները վխտում են, բա ինչ իրավունքով եք խառնվում Հաագայի ընդունած վճիռները չեղարկելուն, ինչ իրավունքով, ով է ձեզ նման մանդատով օժտել Կիրակոսյանի պես պրոֆեսիոնալ իրավաբանի շնորհիվ, դատական հայցերը շահած իրավաբանից եք ազատվում, որ կատարեք Ալիևի կապրիզները։ Ձեզ ով է նման մանդատով օժտել, ժողովուրդը։ Շատ չեք շահարկում ժողովրդին ձեզ տված ձայները, թաքնվելով ժողովրդի թիկունքին, ժողովրդի անունից հանդես եք գալիս եւ մարդասպան հրեշին օգնելու ձեռք մեկնում, որ մեզ խաղաղություն ողորմի։ Դեռ ինչքան եք իջեցնելու հայ ազգի արժանապատվության նշաձողը ժողովրդի կամքին դեմ քայլեր անելով։ Հարկավոր է սոցհարցում անցկացնել, տեսնել ժողովրդի անունից այդ իրավունքը ձեզ վերապահված է, որ մեր թշնամու դեմ շահած հայցերը հետ կանչեք։ Չեղարկեք, փաստորեն արդարացնում եք մեր թշնամուն։ Հազարավոր մեր ջահելների թափած արյունն եք ուրանում, նրանց մայրերի աչքերը դեռ թաց են։ Այդ էլ ասեմ, որ դատական հայցերը ոչ միայն Եղիշե Կիրակոսյանի գլխավորությամբ ենք շահել, այլ այդ գործընթացներին մի ամբողջ թիմ է աշխատել նրա ղեկավարությամբ։ Տասնյակ իրավաբաններ իրենց մասնակցությունն են բերել Ադրբեջանի գործողությունները դատապարտող, մերկացնող։ Նրանց ելույթների վրա հիմնվելով են Հաագայի երդվյալ դատավորները Ադրբեջանին դատապարտող վճիռներ կայացրել հօգուտ հայկական կողմի։ Նորից հիշեցնեմ, մեր դեմ Ադրբեջանի ներկայացրած միլիարդների փոխհատուցման հակընդդեմ հայցերի պահանջի մասին։ Դուք այսօր մեր հայցերը չեղարկելով փոխհատուցման միլիարդները վաղը թողնելու եք ժողովրդի վզին։ Առանց այն էլ ձեր իշխանության օրոք արտաքին պարտքը կրկնապատկվեց։ Լավ, ՔՊ-ում մի հայրենասեր, արժանապատվություն ունեցող մի պատգամավոր չկա, որ դեմ դուրս գա ձեր քայլերին, թե բոլորը վայելում են այս անպատասխանատու իրավիճակը, իսկ ընտրությունները սարերի հետևում չեն։ Մտածում եք, որ ժողովրդի մոտ մեծ հիասթափության ալիք է գեներացվում։ Գոնե բարեհաճեք ձեր էջի կոմենտները կարդացեք, թե մի երկուսը գրում են թագավորս, հզորս, միակս, իսկ ադմինները աշխատում են բացասականները մաքրել, բայց դժգոհողների պակաս չկա։ Ժողովուրդը դեռ համբերում է, բայց լռելը ճիշտ չէ։ Սխալ սխալի հետևից եք թույլ տալիս եւ այն էլ անդառնալի, որ ձեզանից հետո ոչ ոք չի կարողանալու շտկել։ 6 տարի իմ տասնյակ հոդվածներով, YouTube-ում, ստատուսներով ձեր թիկունքին կանգնեցի։ Սխալները տեսնում էի, լռում էի, մտածում էի թեմա չտամ ընդդիմությանը, սևեռվել էի ազգային խնդիրների վրա, բայց այդտեղ էլ ձախողեցիք։ Արցախի հայաթափվելը միայն արցախյան կողմի սխալները չէին։ Դուք օտարոտի մոտեցաք հարցին, այն պահից, երբ Շարլ Միշելը հորդորեց նշաձողն իջեցնել։ Այդ նշաձողն իջեցնելը չէր նշանակում բախտի քմահաճույքին թողնել արցախահայության ճակատագիրը։ Դուք չկարողացաք բանակցել, որ արցախահայությունը մնար իր հողի վրա, տեղահանված չլիներ։ Թող ապրեր իր հողի վրա եւ թեկուզ ստանար Ադրբեջանի քաղաքացիություն, տուն տնավեր չլիներ։ Շտապեցիք ճանաչել Արցախն Ադրբեջանի մաս եւ Ալիևի ձեռքերն ազատ արձակեցիք։ Անտիկ դարերից հայկական Արցախը համարեցիք 200 տարվա պատմություն ունեցող Ադրբեջանինը։ Դա էլ երևի հայոց պատմությունը չուսումնասիրելու ձեր չիմացությունից էր գալիս։ Ես ձեզ առանձին հոդվածով գրել էի, թե ինչ պետք է անեիք։ Ես տեսա, որ բացել եք վիդեոն, բայց նորից այսօր ձեր խոսույթում իշխող է արևմտյան Ադրբեջան Ալիևի միֆը։ Իսկ երբ որոշեցիք հաշտվել Թուրքիայի հետ, որ բացվեն հայ-թուրքական սահմանը, եւ Ռուբեն Ռուբինյանը ստանձնեց բանակցել Թուրքիայի արտգործնախարար Հաքան Ֆիդանի հետ, ես համակ ուշադրությամբ հետևում էի ամբողջ գործընթացին, տարիներ շարունակ ուսումնասիրելով թուրք ազգին, ես գիտեի, որ առանց նախապայմանի թուրքը սահման չի բացի։ Նույնը եղավ նաև Սերժի ֆուտբոլային դիվանագիտության ժամանակ 2009-ի հոկտեմբերի 10-ին։ Շվեյցարիայում կնքվեց հայ-թուրքական պրոտոկոլները, Թուրքիան ճանաչեց Հայաստանի տարածքային ամբողջականությունը, Հայաստանն էլ Թուրքիայինը, այսինքն մենք պահանջատեր չենք, բայց այդ դեպքում անգամ սահմանը չբացվեց։ Թուրքիան պահանջեց վերադարձնել Ադրբեջանի 7 գրավյալ շրջանները։ Պրոտոկոլները չվավերացվեցին, հայ-թուրքական սահմանը չբացվեց, բայց 10 տարի այդ պրոտոկոլներն իրենց սև գործն արեցին եւ ցեղասպանության թեման սառեցվեց։ Իբր հայն ու թուրքը բարեկամացել են։ Սերժը միայն վերջում հետ կանչեց այդ պրոտոկոլները, քանի որ արդեն ասացի, ինձ համար ամենակարևորն ազգային հարցերն են։ Ինձ հանկարծակիի բերեց ձեր քարոզը, որ Արարատը մեր սարը չէ, Թուրքիայինն է, եւ խիստ հրահանգեցիք, որ այսուհետև մեր ուղեղներում որպես ռոբոտներ արհեստական բանականությամբ առաջնորդվող Հայաստանի Հանրապետության ամենամեծ սարը Արագածը համարենք եւ Արարատը մոռանանք, եւ շտապեցիք պարեկների համազգեստի թևերին դաջել Արագած սարը։ Շատ չանցած հայտարարեցիք, որ հայոց պատմությունը ջնջենք։ Այնտեղ մութ եւ խավար է եւ նոր էջից գրենք հայոց լուսավոր պատմությունը։ Պարզ է, հայոց պատմության մեջ 1893-ից մինչև 1923-ը ցեղասպան թուրքը հայ ազգին իսպառ բնաջնջման քաղաքականություն է վարել։ Արդյունքում կողոպտվել է Տիգրան Մեծից մեծ ժառանգած պատմական հայապատկան Արևմտյան Հայաստանը։ Սա արդեն Արարատ նոտարելուց հետո Էրդողանին գոհացնող երկրորդ քայլն էր։ Իսկ շվեյցարահայ համայնքի հետ հանդիպմանը ինքներդ ձեզ գերազանցեցիք, կասկածի տակ դնելով հայոց ցեղասպանության իրողությունը, ջանալով ինչ-որ թվեր խճճել, ռուսի գրպանը գցել, պատմության ընթացքը շեղել, նույնն էլ արեցիք ԱՄՆ այցի ժամանակ հայ համայնքի հետ հանդիպմանը, երբ ժողովուրդն ընդվզեց, ՔՊԱ-ականները սկսեցին անհեթեթ պարզաբանումներ տալ, որ իբր ձեզ ճիշտ չենք հասկացել։ Իրոք, եւ այդպես ամբողջացվեց եւ բացահայտվեց ձեր ձգտումը սահմանները բացելուն միտված, որ հայ-թուրքական սահմանի բացման բանակցությունների հիմքում ընկած է հայոց ցեղասպանության հարցը ջրելը, որ մաքրեք Թուրքիայի ճակատից ցեղասպանի խարանը, մի բան, որ տարիներ շարունակ Թուրքիան հրեական լոբբիներին էր կաշառում, որ ցեղասպանության դատապարտման բանաձևերը ԱՄՆ կոնգրեսում վիժեցնեն։ Հիմա դուք եք ստանձնել ազգի թիկունքին նման քայլի գնալը։ Չմոռանամ ասել, որ թուրքը հային ոչնչացնելու համար նրան հետապնդել է գրեթե բոլոր հայ գաղթօջախներում։ Երեկ բաց նամակ գրեցի ձեզ այդ թեմայով, YouTube-ում մեծ հնչողություն ունեցավ։ Հիմա հարաբերական անդոր է տիրում։ Սահմանը դեռ բացված չէ այդքանից հետո, քանզի Էրդողանն էլի նախապայմաններ ունի։ Դա էլ կրկին իր եղբայր Ալիևի առաջ Մեղրիի դռները բացելն է, որից ինքն էլ է օգտվելու։ Իսկ Ալիևը դեռ 4 նախապայման ունի, որ պետք է կատարեք, որպեսզի ստորագրի խաղաղության պայմանագիրը։ Դա էլ հարց է, նախքան պայմանագիրը ստորագրելը Ալիևն իր զինվորներին կհանի մեր հողից, թե կխաբի, կստորագրի, բայց չի հանի։ Հարցականները շատ են, իսկ դուք, պարոն Փաշինյան, մեծ ռիսկի եք դիմում։ Վիզ դրած ամեն գնով փորձում եք հասնել խաղաղության պայմանագրի ստորագրմանը, եւ ոչ մի երաշխիք, որ ստորագրելուց հետո այդ փաստաթուղթն Ալիևի համար լինելու է զսպաշապիկ եւ մեր սահմաններում խաղաղություն է տիրելու։ Նա այդ փորձն ունի արդեն, ինչպես խախտեց 1994-ի Բիշքեկյան զինադադարը, որով Արցախի հարցը պետք է լուծվեր Մինսկի խմբի գլխավորությամբ, խաղաղ բանակցությունների շրջանակներում, բայց Ալիևը երկու անգամ պատերազմեց եւ վերջապես Արցախն իրենով արեց։ Այսօր չեմ կարող լռել, երբ պրոֆեսիոնալ իրավաբանը Եղիշե Կիրակոսյանը, ով Հաագայի դատարանում Հայաստանի Հանրապետության օգտին դատեր էր շահում, խաղաղության պայմանագիր կնքելու համար աշխատում եք կատարել Ալիևի բոլոր կապրիզները եւ հետ կանչել բոլոր հայցերը։ Մի օր էլ ԵՄ խաղաղապահներին կհանեք, հաջորդը սահմանադրության երկու կետերը կփոխեք։ Հիմա շտապում եք դատական հայցերը հետ կանչել, որի իրավունքը չունեք, իսկ Եղիշե Կիրակոսյանն իր հրաժարականով իրեն դրսևորեց որպես արժանապատիվ մեծատառով հայի, իսկական հայրենասերի, որպեսզի մասնակից չլինի եւ ջուր չլցնի թշնամու ջրաղացին։ Վերջում չմոռանամ ասել, միշտ փնտրտուքների մեջ եմ, երբ հանցագործը տան վրա է հարձակվում, նրան վնասազերծելը ինքնապաշտպանություն է համարվում, մտածում եմ, հիմա թշնամին 3 տարի է ներխուժել է մեր տուն, մեր երկիրը, եւ միթե այդքան անզոր ենք, տկար, չունենք այդքան ռազմավարական գիտելիքներ, որ ամեն գնով մեր երկրից դուրս շպրտենք ազերի զինվորներին, թեկուզ խորամանկելով, լավ նախապատրաստվելով ռազմական գործողությունների եւ շրջափակելով, գերի վերցնել մեր տարածքում գտնվող բոլոր ազերի զինվորներին, այլապես ինքն է հարձակվելու եւ ողջ Սյունիքն է վերցնելու։ Թող մեր գեներալները Սյունիքի ազատագրման մանրակրկիտ պլան մշակեն եւ հանկարծակիի բերեն թշնամուն, շրջափակեն, մեկ է առանց պատերազմի, առանց արյուն թափելու Ալիևը չի լքի Սյունիքը։ Սյունիքը ծախված է Քոչարյանի կողմից 1999-ի հուլիսին Հեյդար Ալիևի հետ Սադարակում 4 ժամ տևած բանակցությունների ժամանակ, որտեղ Քոչարյանը գործարք կնքեց Լաչինը Մեղրիի հետ փոխանակելու, այնինչ ողջ Սյունիքն էր։ Մեզ թվաց, թե հոկտեմբերի 27-ով կանխվեց, բայց իրականում չի չեղարկվել, ինչպես Արցախն, այնպես էլ Սյունիքը ծախված է եղել։ Բա Քոչարյանն ինչու է իրեն պատեպատ տալիս, որ չբացահայտվի։ Տեսնում եք, պարոն Փաշինյան, ազգի թիկունքին թշնամու հետ գաղտնի բանակցելը ինչ անելանելի իրավիճակի առաջ կանգնեցրեց Հայաստանը եւ Արցախը։ Պարոն Փաշինյան, խորհեք ասածների շուրջ, հատկապես ժողովրդի հետ կիսվեք ազգային խնդիրներին վերաբերվող հարցերի շուրջ։ Ժողովուրդն է այս երկրի տերը, անկեղծ եղեք ժողովրդի հետ, ոչինչ մի թաքցրեք ժողովրդից։ Դուք պատասխանատու եք մեկ Աստծո եւ մեկ էլ ձեզ իշխանության բերած ժողովրդի առաջ։ Մի հիասթափեցրեք ժողովրդին, թշնամու ծառը ջրելու համար մեր ծառը մի չորացրեք, առաջ մեր ծառը ջրեք։ Սոնա Արշունեցի, գրող հրապարակախոս, նյութի աղբյուր m.mamul.am։